M3 Թուրքիայի սահման Մարգարավանաձոր Տաշիր Վրաստանի սահման միջպետական նշանակության ավտոճանապարհի Լուսագյուղ երասխահուն հատվածին է Սև ջրի կամուրջը։ Խոր իջվածքն ու ճաքերը մի քանի օր առաջ են առաջացել։ Արաքս համայնքի ղեկավարն ինքն է նկատել ու ահազանգել պատկան մարմիններին։ Երթև եկել էի տվյալ կամուրջի վրա, զգացի, որ ինչ որ նոր փոս է առաջացել, շրջադարձեցի մեքենան և կանգնեցի, նայեցի, որ նոր ճաքեր է առաջացել։ Ու ահագին թե մոտավորապես մի 5 քառակուսի քառակուսու վրա ահագին իջվածքը տեղ ունեցել կամրջի վրա։ Հենց նույն պահին տեղեկացրեցի մարզպետարան, պարոն Հովանեսյանին և քաղաքաշինության պետ, նույնպես պարոն Հովանեսյան, Աշոտ Հովանեսյանին։ Արձագանքը շատ արագ եղավ և մի քանի րոպե հետո տեղում եկան ճանշինի մասնագետները։ Նայել, ուսումնասիրել ու որոշել են ճանապարհի վնասված հատվածը, անհրաժեշտ է մասնակի արգելափակել։ Անվտանգության նկատառումներից ելնելով, երթևեկությունը կազմակերպվել է այլ ընտրանքային ճանապարհով՝ կամրջի շարունակություն հանդիսացող և մինչ այժմ չշահագործվող կամրջով։ Արդեն երեկոյին մոտ այլ ընտրանքային ճանապարհ բացեցինք, հենց կամրջի կողքին կողքը կար նախկինում կառուցված, բայց չշահագործված կամուրջ, որը իդեալական վիճակում էր ըստ մասնագետների, այնտեղ հողային աշխատանքներ կատարեցինք, բացեցինք այդ տարածքը և երթևեկությունը տեղափոխվեց այդ ուղությամբ։ Ղազար Ղազարյանը անձամբ է իջել կամրջի տակ, մասնագետների օգնությամբ իրավիճակի գնահատում կատարել։ Լուսանկարահանել է վնասված հատվածը, ցույց է տալիս նկարներն ու առաջարկում գնալ տեղում տեսնել վնասված կամուրջը։ Մեծ դժվարությամբ ենք իջնում։ Այս պահին ես գտնվում եմ M3 միջպետական ավտոճանապարհի Սև ջրի հատվածի կամրջի հենց տակ։ Այստեղ շատ վտանգավոր է այս պահին կանգնելը, ինձ հուշում են, երբ որ հատկապես վերևում մեծ մեքենա է անցնում, միանգամից լսվում է կարծես երկրաշարժ լինի։ Ինչքան էլ որ վտանգավոր է, մենք այստեղ ականատեսը եղանք, որ իրոք կամուրջը վնասված է։ Պարոն Ղազարյանը ցույց է տալիս քանդված տեղերն ու արձանագրում, վնասված հատվածները ավելի են շատացել։ Երբ կանգնած ես կամրջի տակ ու վերևով ծանրաքաշ մեքենա է անցնում, հասկանում ես վտանգի մեծությունը։ Անմիջապես հենց կամրջի տակից է զանգում պատկան մարմիններին, հապաղել չի կարելի։ Ինձ թվում է, այս ճանապարհը պետք է փակվի, որովհետև հա այն մասը կհիշես, որ արմատուրեն երևում էր։ Այն բակեն, որ կար, ինձ դու ցույց տվեցիր, չէ՞, այն հաստը, դրա այս մի կոմի բակեն, այդ հաստը նորից ամբողջությամբ բացվել է։ Ճանշինի աշխատակիցները բավական օպերատիվ են աշխատում։ Ընդհանրապես 5 րոպե անց ճանապարհը անվադողերով արգելափակված է։ Համապատասխան կահավորում այս պահին ձեռքի տակ չունեն։ Հենց նկարահանման պահին էլ մեքենաների հոսքը ոչ մի րոպե չէր դադարում։ Հատկապես ծանրաքաշ մեքենաները առանց հետևելու ճանապարհային նշանների առկայությանը փորձում էին անցնել վնասված հատվածով։ Կամուրջի կրող հեծաններից, որոնց վրա հիմնական ծանրաբեռնվածությունն անգրում, 6-ն են, 6-ից 2-ը վնասված է։ Ու ճկվածություն կա։ Ես մտածում եմ իմ կարծիքով, որ դա հետևանքա ծանրաբեռնված ավտոների մեծ գեր ծանրաբեռնվածության մեքենաների շահագործումով, քանի որ այդ կամուրջը կառուցվել է 60-ական թվականներին, բոլորս էլ գիտենք, որ այդ ժամանակներում տենց գեր ծանրաբեռնված մեքենաներ չեն եղել։ Այլ ընտրանքային ճանապարհը, որ մինչ այժմ չէ շահագործվում, բավական ամուր կառուցվածք ունի և ավելի թարմ է, բայց չափազանց նեղ է երկկողմանի երթևեկ ապահովելու համար։ Մի խնդիր էլ կա, չշահագործման հետևանքով չափազանց փոշոտ է, հողային ճանապարհը հիշեցնում։ Ճանապարհային դեպարտամենտում արդեն տեղյակ են կամրջի նորոգումը, հրատապության կարգով ներառվել է 2022 թվականի հիմնանորոգման ծրագրում։ Այժմ նախագծա նախահաշվարկային փաստաթղթերի կազմման աշխատանքներն են ընթանում։ Ինչ ներկայացուցիչներն եկել են, տեղում իրենք նույնպես ուսումնասիրել են վթարի աստիճանը, վնասվածության աստիճանը, հեծանների։ Այսօր արդեն նախագծող մարդկանցից եկել են, տվյալներ են հանրում, նախատեսված է մցնել հրատապ կառուցվող շինարարական օբյեկտների ցանկում,
մոտակա երկու ամիսների ընթացքում որ շտաբ կարգով վերանորոգվի։ Մինչև նորոգումը, եթե հնարավոր լիներ, այլընտրանքային հատված ասֆալտապատել, արագ անցուդարձը թույլ կտար գոնե երթևեկության մեծ խոչընդոտ չունենալ։ Արևիկ Սարդարյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։